Այս հոփ համալիրով հնարավոր է պայքարել բոլոր արդիական ԱԹՍ-ների դեմ, և մենք կունենանք սա։ Ռուսաստանը աշխարհում միակ երկիրն է, որը զարգացնում է իր հակաօդային պաշտպանության համակարգերը հատուկ անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարի համար։ Ռուսաստանում մշակվող հակաօթային պաշտպանության եզակի համալիրը, որի ստեղծման մասին հայտնի դարձավ շուրջ 1 մեկ տարի առաջ, այն կդառնա աշխարհում միակ հոպը, որը կկարողանա պայքարել անօթաչու թռչող սարքերի բոլոր տեսակների դեմ։ Խոսքը միայն պիսի հակաօթային պաշտպանության համալիրի մասին է, որը միկրոալիքային ճարագիտներով կարող է ակնթարթային ոչնչացնել բացառապես բոլոր ԱԹՍ-ներին։ Այս որոշ տեսակների համալիրները ունակ են հաջողությամբ խոցել թիրախները ոչ ավելի քան 5 կիլոմետր հեռավորության վրա, սակայն հաշվի առնելով, որ մենք խոսում ենք դեռ փորձական շրջանում գտնվող համալիրի մասին, այն ամբողջությամբ պատրաստ լինելու դեպքում կկարողանա իր թիրախներին ոչնչացնել ոչ ավելի քան 20 կիլոմետր հեռավորության վրա։ Մասնագետների կարծիքով այսօր աշխարհում ոչ մի հոբ համակարգ ի վիճակի չէ պայքարել անօթաչու թրջող սարքերի մի ամբողջ խմբի դեմ։ ATS-ի ոչնչացման ամենաարժունավետ միջոցը այս դեպքում կարող է լինել միայն հզոր միկրոալիքային ճարագայթներով հոբ համակարգերը։ Այս միկրոալիքային հակաօթային պաշտպանության համակարգերը կարող են ծառայության մեջ մտնել 2025 թվականից։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը իր ամենամյա մեծ ասուլիսում խոսելով ԽՍՀՄ վերականգնման վերաբերյալ հարցի մասին ասել է, որ դա նպատակահարմար չէ, նկատի ունենալով նախկին հանրապետություներում ժողովրդագական ցորսընթացները։ Հակառակ դեպքում ասել է Պուտինը, ՌԴ-ն կարող է բախվել սոցիալական լուրջ խնդիրների, որոնք հնարավոր չէ լուծել։ Եվ պետական աստեղծ էթնիկ միջուկի լղոզմանականա տեսքը լինենք, մինչ Հայաստանում դեմքի լուրջ արտահայտությամ քննարկում են ԽՍՀՄ-ը Երկրորդ վերականգնման հարցերը։ Ռուս վերլուծաբանները գտնում են, որ Պուտինն այս հայտարությամբ խստովանել է Ռուսաստանի աշխարհակաղակական ապարտությունը եւ Մերձբալթյան երկրներից հետո ճանաչել կենտրոնական Ասիայի երկրների անկախությունը։ Նրա հայտարարությունը տվյալ համատեքստում վերաբերում է Հենզ Մահմեդական կենտրոնասիական երկրներին, որտեղից միլիոնավոր միգրանտներ հաստատվել են Ռուսաստանում եւ տեղական մահմեդական բնակչության հետ միասին լրջորեն փոխել ոչ միայն ժողովրդագրական, իրավիճակը։ Պուտին իշխանության օրոք տնտեսական հումանիտար ն Պետականաստեղծ էթնիկ միջուկին ժողովրդագրական աղետի yezrin հաստրած Ռուսաստանն ենթոնախ չէ կայսության ինչպես նշում են փորձագետները ռուս ժողովուրդը կորցրել է կայսերական բնազները Միևնույն ժամանակ այս ցույցը զուտ բիրտ ուժով միավորումը չէ, այլևս տնտեսական սոցիալական արժեքային կերպարների ստեղծումը, որոնցից յուրկե ներկայիս Ռուսաստանը, ավելին՝ ՌԴ ներկայիս վարչակարգի հակակերպարների մարմնացումն է։ Կլեպտոկրատիայի դասական նմուշ, որը վանում է բոլորին, Պուտինյան Ռուսաստանի քաղաքական սոցիալ-տնտեսական եւ գաղափարական դեգրադացիա եւ անխուսափելի պարտության էպիկենտրոնն անկասկած դարձավ Հայաստանը։ Հայաստանի դեմ ցեղասպան արշավը դարձավ Ռուսաստանի հետ հաշվարկը իրաւանդ Ինչին լրագիրը բազմիցս անդրադարձել է Հայաստանը վճռվում է Ռուսաստանի գոյության հարցը եւ հայերի հաշվին աշխարհակաղակական սահուն նահանջն ապահովելու կրեմլի հույսերը հոդս են ցնդում Իրադարձությունների զարգացումը ցույց տվեց որ Հայաստանը Մոսկվան ընդրել է իր վաղճանը որքան էլ իր նշանակած ծաղրանկարային իշխանություն ու անդիմությունը հնազանդ կատարում են իր ցուցումները Ռուսաստանը ժամանակի ընթացքում կիսվում է Թուրքիա եւ Չինաստանի միջե, որոնցից աստիճանաբար ղախման մեջ են գնում։ Դա Կրեմլի հակահայ արշավի ուղիղ եւ արդեն անշορջելի հետևանքն է։ Հնարավոր է փոխել այս ընթացքը, հնարավոր է, սակայն Կրեմը լիքի գնա դրան, իսկ Երևանում նրա նշանակած վարչակազմը նվազագույն պատկերացում իսկ ունի այս խնդիրների մասին։ Դու որ ասում ես, թե Նիկոլն է մեղավոր, որ Նիկոլն է ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ, ու դրա համար էլ պատերազմ եղավ։ Իսկ դու ինչու ճես ասում, թե Օկտատի ճգրառումը Դու որ ասում ես թե Նիկոլն է մեղավոր, որ Նիկոլն է ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ եւ դրա համար էլ patriotism եղավ։ Իսկ դու ինչու ես ասում, թե ո՞վ որ արտահայտած մտքի համար եղավ Բաքվի, Սումգայթի եւ Լենկորանի հայկական ջարդերը։ Քո եւ հрья Լևոնի այն բառերի համար, որ գոռում եք միացում առանց դիտակցելու, թե ինչքան հայեր են ապրում Ադրբեջանում, դրանից հետո սկսվեց patriotism-ը։ 10000 զոհ ունեցան, բայց այդպես էլ Ղարաբաղը Արցախ չդարձավ։ 30 տարի ամեն օր մենք զինվոր ենք կործրել։ Ամեն օր դուք թալանում եք բանակը եւ երկիրը։ Մենք ամեն օր ողբում ենք մեր զավակների եւ եղբայրների կորուստը։ Եթե Արցախը մեᱨը չէր, ապա ինչի համառեր այս ամենը։ Հիմա գնացեք Արցախ, առանց մեզ եւ առանց պարապետ Վազգենի, ազատագրեք Արցախը եւ ողպեք ու երբեք մի ասեք, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, ազատագրեք Արցախը, արցախ, առանց մեզ

կոճ եմ անում եւ горդորում եմ այն մարդկանց օքեյ նման պատասխանատվություն են վերցրել իրենց վրա եւ դիմում են նման անօրինական գործողությունների հայրերի զերծ մնան այդպիսի գործողություններից եւ անմիջապես վերադառնան օրենքի դաշտ Հակառակ դեպքում ոչ մեկ չի կարողանալու որևէ կերպ ձեզ թրկի ձերիս կատարած քրեական օրենսգրքով պատժելի առարկի համար։ Սա հստակ է քննարկման ենթակա չէ եւ վերջնական է։ Կրկին անգամ կոչ եմ անում Բոլոր այն հիմնարկների ղեկավարներին, տնորեններին, ովքե իրենց ենթականերին պարտադրում են աշխատանք կործնելու վախով, չգիտեմ, մեկ այլ հանգամանքով պայմանավորված, հստակ ողորթելով, որոշակի քաղաքական ուժերի ընտրելու նպատակով Ան պայման կրելու են պատասխանատվություն օրենքի ողջ խստությամբ։ Եվ ոչ մեկ չմտածի, որ ինքը պլաստալու է իր կատարած խայբի համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ ձեր աշխատակիցները, ձեր գախտնազայնագրում են, տեղեկացնում են անմիջապես մեզ, եւ այդ փաստերը հավակագրվում է։ Մի արեք այդ բիսի գործողություններ։ Մի տրվեք այդ ճնշումներին։ Եթե որ դուք ընկնեք արդեն օրենքի հետ, խնդիր ունենալու այդ բիսի ստրեսների մեջ, ձեզ ապարտադրողները, ձեզ արհամարելու են։ Բարձապես խնդրում եմ անմիջապես դադարեք այդ գործողությունները իրականացնել։ Դա օրենքից դուրս է։ Եվ հագիս թողեք մեր հայրենակիցներին, եւ նրանք թող ինքնակամ իրենց ցանկությունը հայտնեն հունիսի 25-ին կայանալի քտրություններում։ Եվս մեկ կարևոր հանգամանք։ Կան ամանինքներ, ովքեր Սունվենցիոն ծրագրերը, սունվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքները ներկայացնում են միայն իրենց կատարած աշխատանքը։ Ուզում եմ ուր հայրենակիցներին